Ach du Mekki, sağın zangit, sağın zangit. Երկրորդ օրը զանգեց, կել պատասխան չկար արդեն, եկեր մահացել էր։ Զանգեց ինձի ժամը 4-ին էր, այդ ժամերին զանգեց, բա մամա հելել են պոստեր։ Ասի հա, բալես, բա ամենիշ լավա, որ չմտածես, ոչ բանի համար չմտածես, բա մամա ասես, ուզում եմ աղբորս հետ խոսամ, ասի աղբորը համարը տվեցի, ասի կզանգես աղբորը տունը չի է, աղբերը իրահորքուրի տունը, ասի զանգես խոսա, զանգել էր անհասալելի էր, զանգես բա մամա ուզում եմ պապայի հետ խոսամ, ատեց էր ասում, հետը ուզում եմ խոսամ, ասի իրանք գործի է։ Մենք ծառ ենք անում, ծախում ենք, ուրեմն եկան ծառ առնելու, ասին մարտակերտ ուժեղ կռիվ է այդտեղ պոստերի վրա, ես ու աղբորս տղեն ենք իրար հետ, ասի Արտուր, ասի ինձ լավ չեմ զգում, բա չի հոպար, ասի թուլցը աղբեր, ասի մարտակերտ կռիվ առնեմ, ասի մտակեն է պոստեր դա, ասի չեմ կանա, ասի տարեկտում չեմ կար աշխատեմ, ոչ է գիտավում, ինքը մահացեր արդեն, ասի չեմ կարում աշխատեմ, թունցեր եք, եկ աստե տուն եմ, հենց ստե, եկ ատել ուզրը միացրի, իրանց նկարը ծույս տվրի, իրան իրակամազիրի նկարը ծույս տվրի, ասի լավ, ես երկու տարյա ծառայմա, ես երեխեն, իրանց նկարը ծույս չեն տվեք, խեն հմի ծույս տալում, վերջ ժամը 12-ից գշեր, տնեցիկին հարկի, ասի կնա, էթանք տուն, գնացինք տուն, առով ժամը 7-ն էր, մերով, ավտոյվ եկան տուն, բա նա չի չնենք վայն կոմատ, ասի չնենք վայն կոմատ, ինչ անեմ, բա նա զանգենք, տենանք էս չամույն զանգում ենք, բա չեն պատասխանեմ, պասուրենց խապում են, ասի կելիք իչնենք, բայց ասի իմաս չկա, էլի, որ պետք էլի երեխենք զանգի մեզին, եկան բերին աղբորս տունն, ասի բա աղբորս տուն ինչ գործում, պտի վայն կոմատ, էթեն, եկա աղբերս էլ, տան կողքը կանաս լացը մեր, ասի ազիս կարող աղբերս տղես մերավ, բա խպել էր, ես այդ է չոքարկը, տեց իմացա, որ իմ տղեն մահաց էր, ես սպասում, որ մա տղա թոր ունենամ, անունը Քյարան, դնեմ, գրգեմ, ես մի հատ գրգեմ իրան, ու ինձի ուրիշ ոչ մի բան պետք չի։ Դավիթիկ